Herbert Henry Asquith-ի տապանակարն ու գերեզմանն է այստեղ անգլիական մի խուլ գյուղում եկեղեցու բակում Ջորջ Օրվելի գերեզմանից ոչ շատ հեռու ըստ էության հարևանությամբ Asquith-ը Մեծ Բրիտանիայի այն վարչապետն էր, որը վարչապետ էր, երբ ընթանում էին Թուրքիայում հայկական ջարդերը։ Asquith-ը նաև վարչապետ էր առաջին համաշխարհայինի տարիներին, ծնվել է 1859 թվականին, մահացել է 1928 թվականին։ Asquith-ը առանձնակի հարաբերություններ հայության կամ Հայաստանի հետ չի ունեցել, բայց արել է մի շատ կարևոր բան։ Քաջալերել է Ջեյմս Բրայսին, Վիսկաունտ Բրայսին կամ Վիսկոնտ Բրայսին գրելու եւ կազմելու կապույտ գիրքը։ Գիրք այն մասին, թե ինչպես են Թուրքիայում ոչնչացրել հայերին։ Դա փաստավավերագրական ժողովածու հավաքածու է, որն ըստ էության կառավարական դեմքերի նախաձեռնություն էր Մեծ Բրիտանիայում։ Asquith-ը իհարկե առաջ էր մղում բրիտանական կայսրության շահերը, այդ ժամանակաշրջանում առանձնապես աչքի չէր ընկնում հումանիտար հարցերով եւ խնդիրներով, բայց Բրայսի քաջալերանքը արդեն իսկ արժանի է գնահատանքի, թեև կարելի է ասել, որ կարող էր եւ գուցե ավելին անել։ Մյուս կողմից պետք է միշտ այսպիսի դեպքերի մասին խոսելիս իմանանք, որ բրիտանական կայսրությունը առաջին համաշխարհայինի տարիներին չափազանց ռեսուրսների սով ուներ, որովհետեւ հսկական ռեսուրսներ էր ծախսում ճակատների ողջ երկայնքով առաջին համաշխարհայինում եւ ամբողջությամբ ներգրաված էր պատերազմի մեջ։ Asquith-ը առաջիններից էր Բրիտանիայում, որ ըստ էության հայերի հետ միասին, ինչպես Օսմանյան կայսրությունում հայերը ողջունեցին եւ ընդունեցին երիտթուրքերի հեղափոխությունը, Asquith-ը Բրիտանիայում հույսով էր, որ լավ կլինի եւ ինքը նույնպես ողջունեց, բայց հետո իհարկե արկա են նաև վավերագրեր այն մասին, որ Asquith-ը սարսափելի դատապարտման է ենթարկել երիտթուրքերի կառավարությանը եւ հանդես է եկել նաև խոսքով, որտեղ նշում է, որ հայերի հանդեպ կատարված հանցագործությունները աննախադեպ են մարդկության պատմության մեջ։ Herbert Asquith, Earl, որ իշխանական բարձրագույն տիտղոսներից է Միացյալ Թագավորությունում եւ Միացյալ Թագավորության վարչապետ, հանգչում է այստեղ, այս համեստ եկեղեցական գյուղական գերեզմանատանը, այս բավական ակնառու, բայց էլի վարչապետի համար համեստ հուշարձան տապանակարի ներքո։